Արդեն մի քանի օրից Հայաստանի ազգային հավաքականը հերթական պաշտոնական հանդիպումը կանցկացնի։ Հետևյալը կանենք այսօր. ինչքան էլ մրցաշարային աղյուսակի առումով եւ երկրորդ տեղը զբաղեցնելու պայքարում չեն մնացել էապես մեծ ինտրիգներ կամ շանսեր, այդուամենայնիվ ազգային ընտրանոց հանգեցած մրցավեճ մեծ կարևորություն է կրում իր մեջ։ Հետևաբար հասկանալ է հարկավոր, թե ինչ է ներկայացնում իրենից մեր առաջին մրցակից Հունգարիան։ Այո, այս մրցափուլում նրանց հետ վերջերս արդեն մեկ անգամ հանդիպել ենք եւ պարտվել ենք ցավոք, սակայն մեկ խաղը շատ քիչ է, որպեսզի քո օպոնենտից լինես լիովին իրազեկված։ Կխոսենք Հունգարիայի ազգային հավաքականից, նրա առավելություններից, թույլ եւ ուժեղ կողմերից։ Կտեսնենք ինչով են նրանք գերազանցում մեզ, ինչով են ուժեղ մեզանից։ Կհայտնաբերենք մադյարների խոցելի կողմերը, որոնց վրա սեղմելով կլիկվիդացնենք վտանգները եւ կգտնենք ճանապարհ դեպի 3 միավոր տանող։ Սիրելի հետևորդներ, վերջում էլ հանդես կգանք կարևոր հայտարարությամբ։ Մեր այսօրվա անելիքների գրաֆիկը համարենք ներկայացված, նախաբանը դրված եւ շարժվենք առաջ։ Ի տխրություն բոլորիս, նույնիսկ եթե հունգարներին հաղթենք, միևնույն է դրանից չեն բացվելու ռեալ շանսեր երկրորդ հորիզոնականը զբաղեցնելու համար։ Մենք այլևս մեզնից չենք կախված, սակայն ցանկացած լավ խաղ, ցանկացած հաղթանակ նպաստում է ազգային հավաքականի առաջխաղացմանը, մեզ դարձնում է ավելի կուր կոլեկտիվ, ուրախացնում է ֆաներին եւ ունենում է հույժ կարևոր դեր, հատկապես հոգեբանական տեսանկյունից։ Հետևաբար միավորները բոլոր առումներով մեզ պետք են օդի ու ջրի պես, իսկ հաղթանակի հասնելու համար հարկավոր է, որ տեղյակ լինես քո մրցակցից։ Խոսելով Հունգարիայի ընտրանոց, նախ պետք է սկսել այն պոզիցիայից, որ այս հավաքականը ներկայումս զուտ հենց անհատների առումով, կարկառուն անունների ասպեկտում իրենից ավելի ավագ սերնդին բնականաբար զիջում է։ Նախկինում Հունգարիայի հավաքականում ինդիվիդուալ խաղացողների պակաս չկար։ Այստեղ էին հանրահայտ կոլորիտային կիպեր Գաբոր Կիրայը, ով իր յուրահատուկ տեսակով միշտ առանձնանում էր բոլորից, կենտրոնական հարձակվող, մերթընդմերթ ավագի թևկապը կրող դիպուկահար Ադամ Սալայը, ով գոլահարի հոտարություն ունենալուց բացի նաև իր հավաքականի լիիրավ առաջատարներից էր։ Այստեղ էին մահացու ձախ ոտք ունեցող Բալաշ Ջուջակը, որը իրեն բնորոշ հուզական եռանդով ու խփած գեղեցիկ գոլերով եվրոպական ֆուտբոլի պատկերը շատ հաճախ էր զարդարում։ Հիշենք Զոլատան Գերային թեկուզ, իր դասական խառնվածքով եւ մի փոքր հնաոճ ֆուտբոլային խարիզմայով, այն հավաքականը, որը ունեն հունգարները այսօր, նման անուններով չի փայլում, սակայն իր ավելի ավագ հայրենակիցներին գերազանցում է թիմային գործոնում։ Ներկայիս Հունգարիան աչքի է ընկնում միասնականությամբ, իրար գաղափարակից լինելով, մեկ թիմ, մեկ ընտանիք, ավելի ռացիոնալ ֆուտբոլ է խաղում, ավելի համակցված, բայց միևնույն ժամանակ կիրառում է այս սպորտաձևի հունգարական դարբնոցի ակունքներից եկող հարձակվողական ֆուտբոլի խոհանոցի մշակույթը։ Այս թիմը շատ է սիրում խաղալ գնդակով։ Ես չեմ հիշում գեթ մեկ խաղ, նույնիսկ գրանտերի դեմ մրցելիս, որ նրանք իրենց խաղային դրսևորումները կազմակերպեն պաշտպանությունից, հետ քաշվեն բոլորով կամ գործածեն ավտոբուս։ Նշածս խաղատեսակները խորթ են այս հավաքականի համար, հարձակվել անընդհատ ու անընդմեջ։ Սա է այս հավաքականի դեվիզը, նրանց կարգախոսը եւ քաղաքականությունը որդեգրված։ Պատահական չէ, որ միջինից մի փոքր ավելի բարձր կարգ ունեցող այս հավաքականը ներկայիս շրջափուլի 4 խաղերում գնդակը ուղարկել է մրցակիցների դարպասը 8 անգամ եւ դա որևէ էպիզոդում չի արել 11 մետրանոցից, որից 2-ը մեր հավաքականի դեմ խաղում, եւս 4-ը արձանագրելով ոչ ավել ոչ պակաս պորտուգալացիների հետ մրցելիս։ Պատկերացրեք, եթե մի հավաքական Պորտուգալիային է 4 անգամ տխրեցնում, ապա հարձակվողական ինչ պոտենցիալով է նա օժտված։ Պորտուգալիան առաջին խաղում հյուրընկալվելիս հունգարների դիմադրությունը մեծ դժվարությամբ կոտրեց, իսկ տանը ընդհանրապես հաղթանակի հասնել չկարողացավ։ Խաղը 2-2 հաշվով ավարտվեց։ Այն Պորտուգալիան, որը մեզ 5 գոլ խփեց, հունգարներին դիմակայելիս ավելի բացասական արդյունքից խուսափեց զուտ 40 տարեկան Ռոնալդոյի շնորհիվ։ Մադյարներին այս դիմակայություններում 2 ֆիգուր առաջնորդեց։ Նրա ավագ ու խորհրդանիշ, Լիվերպուլում հանդես եկող եւ եղանակ ստեղծող, լիդեր եւ գրողների դիրիժոր, ստանդարտներից հուժկու հարվածներով փայլող, շքեղ գոլեր խփող Դոմինիկ Սոբոսլայը ու կենտրոնական հարձակվող, ռմբարկոյական ջիղ ունեցող Բարնաբաս Վարգան, ով մեր խմբի անցկացրած 4 խաղերում իր անվան տակ գրանցել է արդեն 3 արդյունավետ հարված։ Հարձակվող, ով ճիշտ պահին եւ ճիշտ տեղում հայտնվել գիտի ու որպես կանոն բացարձակ չի կաղում ռեալիզացիայից։ Հատկապես հենց այս երկու ֆուտբոլիստների հանդեպ պետք է լինենք շատ ուշադիր, չգտնվենք աչալուրջ 100%-ով կտուժենք նրանցից։ Հունգարները գեներացնում են հարձակվողական ֆուտբոլի տարբեր ձևատեսակներ։ Նրանց չես կարող համարել միայն 1 կամ 2 մոդելի վրա կենտրոնացած
կենտրոնացած։ Նրանք գործածում են այս արվեստի գրեթե բոլոր արտահայտչամիջոցները, հիանալի են գործում օրինակ եզրերից, որտեղ տոն են տալիս։ Վերջերս Լիվերպուլ տեղափոխված եւ մեծ ապագա ունեցող Միլոշ Կերկեզը ու մեղվի պես աշխատասեր մրցակիցներին խայթող Ռոլանդ Սալային, մեկը լոտերալ, մյուսը վինգեր, նրանց օգնությամբ դաշտի թևերից կառուցվում են սուր գրոհներ, որտեղ այս ֆուտբոլիստները աչքի են ընկնում, էֆեկտիվ գործողություններով նախագոլային կոմբինացիաներին մեկնարկ են դնում, կատարում են ասիստներ կամ իրենք են գոլեր խփում։ Նաիրին եւ Կամոյին խնդրենք, որ աչքաթող չանեն նրանց ու իրենց ձեռքը զարկերակի վրա պահեն, քանի որ Վարգայից ու Սոբոսլայից էլ խոսվեց։ Համապատասխանաբար պարզ է դառնում սրանից, որ հունգարները չեն նեղվում մեղմ ասած, նաեւ կենտրոնով գրոհներ խաղարկելու ձևատեսակից։ Ոչ միայն չեն նեղվում, այլ նաեւ շատ հաճախ մեջտեղով հարձակվելու այս դրսևորումները ավարտվում են խփած գոլերով։ Հունգարիան ցուցաբերում է նաեւ արդյունավետ գործողություններ ստանդարտներից հարձակումներ կազմակերպելիս։ Այստեղ խաղում են շատ կարևորված դեր երկու կենտրոնական ցենտրբեքեր, խարիզմատիկ եւ որոշ չափով Վարազդատ Հարոյանին հիշեցնող Աթիլա Սալայը եւ փորձառու ու մեծ բեքգրաունդ ունեցող Վիլի Օրբանը գոլեր խփել ստանդարտի խաղարկումներից։ Սովորական երևույթ է նրանց համար։ Եթե մեր պաշտպանական գիծը կոնցենտրացիան բարձր սանդղակի վրա չպահեց, զգոն չեղավ, գնդակը հանելու ենք սեփական դարպասից։ Հունգարիայի պաշտպանությունից դեռ կխոսենք։ Իլերումն որպես հաղորդման այն հատվածի երբ ասվեց, որ Հունգարիան քիչ էր մնում Պորտուգալիային ծնկի բերեր։ Հավելեն, որ վերջին տարիներին Մարկո Ռոսիի սաները, ում դեռ հանգամանորեն կանդրադառնանք, մեկ անգամ չեն կարևոր միավորներ խլել գրանտ հավաքականներից, նույնիսկ գրանցելով տոտալ ամբասիր հաղթանակներ։ Հիշում եմ ինչպես Հունգարիան հյուրընկալվելիս Հանս Դիտեր Ֆլիկի Գերմանիային գետնեց։ Վստահ հաղթանակի հասավ, որտեղ նույն Ադամ Սալայը հոյակապ գոլի հեղինակ դարձավ։ Ավելի ծանր ձևով մադյարներից արդեն մոտ 2 տարի առաջ Անգլիայի հավաքականը տուժեց։ Գարեթ Սաութգեյթի գլխավորությամբ հյուրերից իսկական ջախջախման ենթարկվեց։ Հունգարիան 4-0 հաշվով հաղթանակ տարավ, պատմություն կերտեց, սենսացիա գրանցեց, 3 առյուծներին գեթ մեկ շանս չտալով ամբողջ Եվրոպային զարմացած թողեց։ Սա լոկալ հաջողությունները ներկայացվեց, իսկ գլոբալ նվաճում որպես վերջին տասնամյակում հունգարների համար իհարկե Եվրո 2016-ը դարձավ, որտեղ այդ պահին հունգարական ֆուտբոլի մակարդակը բոլոր սպասելիքները գերազանցեց։ Հունգարիայի ընտրանին բավականին բարդ խմբից առաջին հորիզոնականով դուրս եկավ, մեջքի հետևում թողնելով նույն պորտուգալացիներին, որը ի դեպ արդյունքում Եվրոյի հաղթող ճանաչվեց։ Հունգարիայից նաև առաջնության բացահայտում Իսլանդիան հետ մնաց։ Այն ֆուտբոլը, որը մեր հաճախորդ է, այդ Եվրոյում ցույց տվեց, իրոք տպավորող էր, ինչ որ միտեղ հիացնող, շատ արկածախնդիր ու բավականին խանդավառ։ Այո, ներկայիս Հունգարիան նույնպես ունի շատ ուժեղ կողմեր, սակայն սրա հետ հանդերձ նրանց մոտ բնականաբար կան նաև խոցելի անկյուններ, եւ դրանցից օգտվել է հարկավոր։ Պաշտպանությունը Հունգարիայի հավաքականում համարվում է գլխավոր աքիլեսյան գարշապար։ Կախարդ մադյարները այս ցիկլի 4 հանդիպումներում բաց են թողել արդեն 7 գնդակ։ Օրինակ Իռլանդիան հունգարներին 2 գոլ խփեց։ Դրանից առաջ նույնպես տարբեր հավաքականներ օգտվում էին հաճույքով մեր առաջիկա մրցակցի ամենախոցելի այս պոզիցիայից։ Հունգար պաշտպանները ունեն մեծ փորձ, ուժեղ են անհատապես, սակայն ոչ միայն թույլ են տալիս բազում դիրքային սխալներ, այլ նաև թիմային պաշտպանության տեսանկյունից ստաբիլության սլաքը շատ ամբարվոք սպեկտրի վրա է դրված։ Նրանք թերանում են այս առումով ու թերանում են ճակատի ամբողջ ռադիուսով, կենտրոնականներից եզրայիններից մինչև հենակետայիններ։ Հունգարների խաղում աչք է ծակում այն, որ նրանց դեմ մրցող այս կամ այն թիմը հաճախ է կատարում հեռավոր դիրքերից հարվածներ, իսկ սա այն մասին է խոսում, որ նրանց հենակետայինները առանց գնդակի խաղում դիմադրություն ցույց տալուց սիստեմային հաճախականությամբ աչքի են ընկնում պոզիցիոն կիքսերով եւ չեն կարողանում ապահովել անհրաժեշտ քանակությամբ խլումներ։ Այս ֆակտորը մենք անպայման պետք է օգտագործենք ի օգուտ մեր շահի եւ պտուղներ քաղենք դրանից։ Լուկասին ցավոք այս անգամ չենք տեսնի, բայց այս Պերսյանին սա հիանալի շանս է տրված հերու տարածություններից հարվածներ կատարելու համար։ Առաջին խաղում հավաքականը այս հնարավորությունից զրկված էր, քանի որ գնդակը հիմնականում հունգարների մոտ էր։ Մենք էլ գործում էինք երկրորդ համարով։ Այս անգամ պետք է որ տեսնենք խաղային լրիվ այլ դիմանկար։ Հունգարներին կարելի է պատժել նաև ստանդարտի խաղարկումներ իրականացնելիս, որովհետև տվյալ ասպեկտում նույնպես նրանք լուրջ կիքսեր են թույլ տալիս եւ այս ձևատեսակի մեջ պաշտպանվելիս գործում են շատ անկանոն։ Ավելորդ չի լինի արտահայտել մի քանի խոսք Հունգարիայի հավաքականի գլխավոր մարզիչ իտալացի Մարկո Ռոսիից։ 61-ամյա այս մասնագետը բավականին լայն մտահորիզոնով է օժտված։ Իր կյանքը տարիների վեր կապել
է Հունգարիայի հետ ու 7-րդ տարին անընդմեջ նա համարվում է այս հավաքականի գլխավոր մարզիչ եւ չի շտապում հեռանալ զբաղեցրած պաշտոնից։ Ունի որոշակի շոշափելի հաջողություններ։ Մազարները նրա գլխավորությամբ 22-ի մունդիալը չհաշված արդեն 2 անգամ նվաճել են Եվրոպայի առաջնության ուղեգիր, սակայն իհարկե ոչ ավելին սրանից։ Իտալական դպրոցին հակասող համարվում է հարձակվողական ֆուտբոլի կողմնակից։ Դավանում է հարուստ տեխնիկական խաղ, կառուցման վեկտորը թեքված, դեպի բազմակայլ կոմբինացիաներ։ Էմոցիաներին տրվում է հազվադեպ, հավասարակշռված մասնագետ, ով ուժեղ է հատկապես լոկալ վերցրած առանձին խաղերում։ Թող խոսքերս չհնչեն չափազանցված, սակայն մեկ առանձին մրցավեճում Մարկո Ռոսին ունակ է հաղթել յուրաքանչյուր մրցակցի։ Նրա օրոք խաղացողների հմտությունների գեներացումը կատարվում է շատ արագ եւ շատ էֆեկտիվ։ Լրիվ այլ հարց է, որ այս մարզիչը, որպես այդպիսին, որպես առանձին վերցրած միավոր կամ ասպարեզ, չի կարողանում պաշտպանություն կառուցել, եւ դա նրան չի էլ հուզում էապես։ Կստացվի օգտվել սրանից, միայն մեզնից է կախված։ Մեր մրցակիցը բնավորություն ունի, ինչում ապացուցվել ենք քանիցս։ Հունգարիա-Հայաստան առաջին խաղը հանդիսանում է խոսքերից վառապացույց, որոշակի առումով բարդ դասավորվող մրցավեճում։ Հունգարիան առանց զլանալու մեթոդաբար իր նախընտրած գիծը պահելով, առաջ տանելով, խաղի միջնամասում վերջի վերջո մեր դիմադրությունը կոտրեց եւ հաղթանակի նժարը իր կողմը թեքեց։ Կարող ենք հաղթել նրանց։ Իհարկե կարող ենք։ Ինչպես ասում են, գնալու է խաղ 3 արդյունքով։ Կարող է պատահել ամեն ինչ։ Կողմերից մեկի տոտալ առավելությունը չհաշված, մնացած պարագաներում զարմացնող չի լինի եւ ոչ մի սցենար։ Կարող ենք տեսնել հանգուցալուծումներ, տարատեսակ սյուժեներով համեմված։ Ամենայն դեպս մեր ուժերից վեր չէ, որպեսզի Հունգարիայի հավաքականը Հայաստանը լքի գլխի կոր։ Մեր տղերքին հաջողություն մաղթենք ու զինվենք դրական արդյունքի սպասումով։ Եվ վերջում, սիրելի ընկերներ, կուզեի խոսել ահա թե ինչից։ Դժվար ժամանակներ է ինտերֆուտբոլի համար, նորություն չեն։ Հանգամանքների բերումով ստացվեց այնպես, որ այս պահին ինտերֆուտբոլը չունի գործընկեր եւ համագործակցային նոր պայմանագրեր կնքելու գործոնում ամբողջովին բաց է։ Միայն YouTube-ում ունենք 80,000-ից ավելի հետևորդ։ Լսարան, որին գնահատում ենք բառիս ամենաառավելագույն չափով։ Սիրում ենք ու մեծ կարևոր առանձնահատկություն ենք տալիս։ Շարունակելու ենք աշխատել հենց առաջին հերթին ձեզ համար, ովքեր հետաքրքրված կլինեն մեզ հետ համագործակցությունով, խնդրում եմ կապնվել ստորև տեղադրված տվյալների միջոցով։ Խոսքս ուղղում եմ մեր հետևորդներին։ Տարիների խորքից եկող մեր եւ ձեր հարազատական կապը այնքան մնայուն է եւ ամուր, ունի այնքան արժեհամակարգային գույներ, որ հենց զուտ միայն դա մեծ մոտիվացիա է տալիս շարժվել առաջ եւ ստեղծել բարձր որակական կոնտենտ։ Սրտանց ներողություն եմ խնդրում, որ շատ հաճախ ժամանակի ռեալ սուղ լինելու պատճառով ֆիզիկապես ձեր կոմենտներին պատասխանել չենք հասցնում, եւ սրանք ուղղակի խոսքեր չեն։ Ասում եմ այնպես ինչպես կա, սակայն հավատացնում եմ ձեզ, որ գրված որևէ մեկնաբանություն անուշադրության չի մատնվում մեր կողմից։ Նման բան լինել չի կարող։ Բարիզբուն իմաստով բոլոր կոմենտները ընթերցում ենք եւ մեծ լիցքեր ստանում դրանցից։ Կարծիքները, մոտեցումներ փոխում, ավելի լավը ու ավելի կոմպետենտ դառնում։ Հիմա առավել քան ունենք ձեր աջակցության կարիքը եւ արդեն շուտով հանդես կգանք առանձնահատուկ խնդրանքով։ Եղեք մեզ հետ, խնդրում ենք։ Իսկ մենք, խոստանում եմ, երբեք չենք հիասթափեցնի ձեզ։ Մեր ու ձեր կապը կդարձնենք ավելի մտերիմ, ավելի զարգացած ու ավելի ակտիվ։ Ուշադրության համար շնորհակալ եմ։ Շատ ենք սիրում ձեզ, լավ եղեք։ Կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից եւ կշարունակենք մեր ընկերական զրույցները։ Ամենայն բարիք ձեզ։